Հայկական կինոյի երեք անհատականության Էդմոնդ Քյոսայանի, Դմիտրի Կեսայանցի և Ալբերտ Յաբուրյանի անվանական աստղերը Երևանի զարդարում են Շարլ Ազնավուրի հրապարակը։ Ոսկե Ծիրան 13-րդ միջազգային կինոփառատոնը բացվում է հիշելով հայ մշակույթի երախտավորներին։ Очень грустно, что Альберта нет, но я думаю, что вот попасть вот в такую замечательную компанию людей, звёзды которых уже здесь, это великое счастье было бы для Альберта Յաբուրյանը։ Միշտենցա մարդկանց գնահատում են հետագայում։ Այս տարի փառատոնին ներկայացվել է ավելի քան 900 ֆիլմի հայտ 91 երկրից։ Մրցութային և արտամրցութային տարբեր ծրագրերում ընդգրկվել է շուրջ 135 ֆիլմ։ Ամեն անգամ Ոսկե Ծիրանը աշխարհը բերում է Հայաստան։ Եվ ի՞նչն է հետաքրքիր, որ աշխարհը Հայաստանում տեղավորվում է։ Եվ Հայաստանն էլ տանում է դեպի մեծ աշխարհ։ Կինոյի մեծ տոնն անտարբեր չէր թողել նաև քաղաքական գործիչներին։ Ֆիլմերը պետք է դիտեն, դա է, որ սնում է մարդու ինտելեկտը, դա է, որ մտա հորիզոնը լայնացնում։ Մամբել Բադեյանը միջոցառմանը ներկայացել էր դաշնակցական Լիլիթ Գալստյանի հետ։ Իրենց միության մասին խոսակցությունները քաղաքական գործիչները հաստատեցին։ Մեր միությունը այլևս պաշտոնական է, կարող եք հանգիստ շունչ քաշել։ Ոսկե Ծիրանի հիմնադիր տնօրենը հպարտանում է, տարեստարի փառատոնն ավելի մասսայական է դառնում, սակայն նշում է, իր ամենամեծ երազանքը փառատոն հիմնելը չէր։ Իմ երազանքը կինո նկարելն է։ Ես կուզենայի, որ մեկը լիներ փոխարեններ Ոսկե Ծիրանումից, ես հանգիստ իմ պրոյեկտները, իմ նախագծերը ստեղծեի և ֆիլմեր նկարեի։ Ի դեպ, Ոսկե Ծիրանի այս տարվա պատվավոր հյուրը հանրահայտ դերասանուհի, մեծանուն ռեժիսորների ֆիլմերի աստղ Ժակլին Բիսետն է։ Փառատոնի ընթացքում կցուցադրվեն նրա մասնակցությամբ Բուլիտ, Ամերիկյան Գիշեր, Սպանություն Արևելյան Ճեպընթացում ֆիլմերը։ Ժակլին Բիսետը Երևան կժամանի հուլիսի 13-ին։